Հարգելի երևանցիներ, սիրելի աջափնյակցիներ, այս պահին Մայր Հայաստան խմբակցության անդամներով գտնվում ենք Լուկաշին 2, Լուկաշին 3 շենքերի բակում։ Ուրեմն շենքերի բակը բարեկարգվել է ըստ 24 թվականի ծրագրով, բայց եկել ենք այստեղ ու տեսել ենք թերություններ, ու ուզում եմ դրա մասին խոսեմ, դրա մասին ցույց տամ։ Տեսնեք, ուրեմն հիմնականում ինչ որ ամբողջ բարեկարգված կամ աշակերտներով բարեկարգված բակում կա, դա կանաչապատումն է եւ ոռոգման համակարգը, ինչ որ բացակայում է։ Այսինքն դուք տեսնում եք, որ այս կտորում հիմա չկա կանաչապատում եւ նաեւ ոռոգման համակարգ։ Ինչպես նաեւ այստեղ արդեն կտեսնեք, ուրեմն եզրաքարի հիմքը, եզրաքարի հիմքը, այսինքն այստեղ հողը հոսել է կանաչ չլինելու պատճառով կամ հողը թերի է լցվել։ Նույնը ուրեմն այս շինության հետ կապված, այստեղ պետքա ծածկվեր։ Այնինչ տեսնում եք, ու այստեղ պետքա կանաչ լիներ։ Հաջորդ հատվածը հիմա ցույց կտանք ձեզ։ Այս մասն է, տեսնում եք, որ էլի կանաչապատում չկա։ Տեսնում եք նաև շենքի դիմացի հատվածն է սա, ուրեմն այստեղ նույնպես կանաչապատումը զրո, կանաչապատումը բացակայում է։ Այստեղ մի հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն դարձնեմ, երևանցիներ ջան, ուրեմն տեսեք, նստարանը բաղկացած է 4 փայտից եւ 6 նստատեղի հատվածում 6 փայտից։ Ինչի համար եմ ասում, հիմա ցույց կտամ մեկ ուրիշ երկու նստարան, ավելի ճիշտ, որտեղ կտեսնեք, թե ինչ են արել նստարանների հետ։ Ուրեմն այստեղ կանաչ չլինելու պատճառով, ուրեմն այդ հողը ամբողջ հոսում է դեպի տաղավար, կամ այստեղ պետքա կանաչ լինի, համ պետքա կանաչ լիներ, համ էլ այստեղ պետքա ուրեմն եզրաքարով բարձր ծածկվեր, որպեսզի այդ հողը չհոսեր դեպի տաղավար։ Ինչպես նաև տեսնում եք այս հատվածը, որտեղ էլի բացակայում է կանաչը եւ այս հողը ամբողջությամբ հոսում է, այստեղ էլ չգիտես խի չեն դրել եզրաքարը մինչև վերջ, ամբողջությամբ փակված չի այս հատվածը, ինչ են արել եզրաքարը, չես հասկանում, կամ չեն բերել, կամ կհասկանաք ինքներդ։ Ուրեմն այստեղ այն ինչի մասին որ ուզում եի ասեի։ Տեսեք, նստարան է նրանց նման, բայց նստարանները բաղկացված են 4 եւ նստատեղի համար 4, իսկ այնտեղ 6 հատ էր, այսինքն այստեղ աչքով էլ է երևում, որ պակաս են դրել փայտերը, թե այստեղ եւ թե այստեղ։ Առնվազն երկու փայտ պակաս են դրել, որը անհարմարություն առաջացնում բնակիչների համար, հենց իրենք սրա մասին բարձրաձայնեցին, սրա մասին ասեցին։ Ահա, սիրելի երևանցիներ, հերթական բարեկարգված, նույն այս պարագայում չակերտներով բարեկարգված բակն եք տեսնում, եւ այս բարեկարգված բակի համար Երևանի բյուջեից հատկացվել է 49 միլիոն դրամ։